Սարդարապատը մեր, այո, մեր հպարտությունն է, բայց միևնույն ժամանակ նաև մեր ամոթն է։ Այդ ինչի ենք հասել Սարդարապատի։ 60,000 կիլոմետր տարածքով մենք հայրենիք ենք ունեցել այդ ժամանակ, էլի դրա հիմքի վրա կարայինք ստեղծենք, չէ՞, պետություն։ Հələ հայկական լեռնաշխարհը ավերի մեջ է, բայց այդքան մասը հայկական էր։ Այսինքն մենք խիչ ենք այդ կռիվը տվել Ղարսի կողմերը ու մենք կողմ Արևմտյան Հայաստանում, որ եկել ենք հասել ենք Սարդարապատ, էլ տեղ չի եղել փախնելու, ստիպված կռիվ ենք տվել։ Այդ ժամանակ ես որ հիշում եմ պատմությունը, որ կարդացի, ասում է, սենց էլ ասում, ճանապարհները բոլոր կողմերից փակ էր։ Այսինքն եթե բաց ճամփաներ, մի հատ թուրքեր ֆայմին, մի հատ ճամփա մեզ տային, կարող ենք փախնենք, Սարդարապատ էլ չտային։ Ստիպված դեմ ենք եղել պատին ու հերոսավարի կռվել ենք։ Հասկանում եք, այսինքն Բաշաբարանը, Սարդարապատը մեր հպարտությունն է, բայց միևնույն ժամանակ նաև մեր ամոթն է, որ մենք տեղ չենք ունեցել փախնելու, դրա համար ենք կռվել։ Կարանք սենց էլ չէ նայենք։ Հիմա մենք նորից պատմությունը կակրած բերել է նոր Սարդարապատի առաջ ենք կանգնած։ Նորից այսպես զիջելով գալի, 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 լե տենանք մինչև երբ ենք զիջելու։ Հիմա կարող է թուրքերը ֆայմ են մի հատ ճամփա տան մեզ, մենք փախնենք, էտակ է սաղ տան։ Հասկանում եք։